հեքիաթներին հավատում են միլիոնավոր մարդիկ։ Իրականությունը գիտեն միայն նրանք, ովքեր միշտ ստվերում են։ Սա հայկական շոու բիզնեսի իրական պատմությունն է։ Ողջույն, սա փոփանագիտարանն է։ Սա պարզապես աղմկահարույց թողարկման հերթական հաղորդումը չէ։ Սա մեր նոր լրագրողական աշխատանքն է ու մասնագետների վերլուծությունը։ Մենք շարունակում ենք աղմուկ բարձրացնել լայն զանգվածներին հետաքրքրող թեմաների շուրջ և ստեղծել նոր միտումներ նոր սկանդալային քննարկումների համար։ Ինչ ճակատագրի արժանացավ Միս Հայաստան մրցույթը և ինչպես մրցույթից հետո իրենց մասնագիտական կյանքը կազմակերպեցին գեղեցկուհիները, հայկական գեղեցկությունից մինչև ինտելեկտի իսպար բացակայություն։ Ամենաամբողջական վերլուծությունն ու նոր մանրամասները դեռ առջևում են։ Բաց մի թողեք մեր նոր թողարկումը։ 200 աղջիկանից 4-5 աղջիկն էին, որ չէին համապատասխանում։ Նախորդ տարիների հաղթողներից շատերը նույնիսկ համեմատական չեն ցանկանում անցկացնել վերջին տարիներին անցկացվող մրցույթի միջև։ Դա էլ լավ չի, երբ որ դու մի տարի ունես գեղեցկուհի, իսկ մյուս տարի չես կարողանում ներկայացնես։ Սա էլ է արդեն անվստահություն, չէ՞, ներշնչում այնտեղ էլ։ Եթե ունեն գեղեցկուհիներ, ապա մրցույթ պետք է լինի։ Եվ ամեն տարի մենք պետք է ունենանք մեր գեղեցկուհուն։ Գեղեցկության մրցույթի թակուհիներ, ովքեր են նրանք, իսկապես կատարելության հասնող գեղեցկություն ունեցող աղջիկներ, թե ընտրյալներ, որոնք բախտի բերմամբ հայտնվել էին ճիշտ տեղում և ճիշտ ժամանակին։ Իսկ որոնք են նմանատիպ մրցույթներ կազմակերպելու հիմնական պատճառը։ Հիրավի ամենագեղեցիկին գտնելու ակնկալիքը, թե ժամանակի թելադրանքից հետ չմնալու մեծ ցանկությունը։ Համենայն դեպս սա այն եզակի դեպքերից է, երբ մենք հայրս մի կողմ ենք դրել ազգային առանձնահատկությունը, օտարներից հետ չմնալու ձգտումը և գեղեցկության մրցույթներն անցկացրել ենք դադարներով։ Սակայն մնում է հասկանալ պատահ, անպատահ իրենց շիկահարը և կապուտաչյա նախնին հիշող հայրը դա արել են հարկադրաբար, թե ուղղակի ամենագեղեցիկին գտնելու անսպառ ցանկությունից դրդված։ Գիտեք ինչ, դա շատ հետաքրքիր միջոցառում է։ Դա ուղղակի գեղեցիկ աղջիկներ չեն, այսպես ասեմ, դա ազգային մրցույթ է և բոլոր երկրներում, որտեղ անց է կացվում, ինքը շատ լուրջ հիմքերի վրա է, որովհետև այդ աղջիկների մեջոցով երկիրը իրեն դրսևորում է, ներկայացնում է, տուրիստական առումով շատ հետաքրքիր հեռանկարներ են կազմակերպվում այդ մրցույթի հետ կապված։ Լինել թե չլինել, այդ տրամաբանությամբ ամեն ինչին կարելի է մոտենալ, ամեն ինչից էլ կարողանանք և չունենանք, բայց եթե մենք ուզում ենք ուշադրություն գրավել, դա էլ մի միջոց է, այսպես ասեմ, որովհետև մեծ ամասամբ այդ մրցույթը նշանակություն ունի այն երկրներում, որոնք տուրիստական ասպարեզում շատ ակնկալիքներ ունեն։ Երկրորդը, մենք շատ մեծ փյուրք ունենք, հա, որտեղ այդ մրցույթը պարզը պետք է նայվի հետաքրքրություն։ Հետագայում այդ աղջիկները, որոնք ինչ-որ տեղեր են զբաղացրել, շատ լայն ռեկլամային կոմպանիաներում են նկարահանվում, ինչ-որ բուկլետներում, օրացույցներում և այլն, Հայաստանի հետ կապված, էդ էլ ինչ-որ էլի ուշադրություն գրավելու միջոց է։ Կարծիքս հետևյալն է, որ մրցույթը ինքը իրենով շատ հարկավոր է, որովհետև այն ամենայնիվ մեր հասարակության մեջ կան գեղեցկուհիներ, ես փողոցում, սրճարանում, թատրոնում, համերգասրահում շատ հաճախ հանդիպում եմ շատ գեղեցիկ արտաքին ունեցող աղջիկների, որոնք կարող են ներկայացնել մեր պետությունը միջազգային ամենաբարձրաստիճան մրցույթներում և գրավել իրենց ուրույն տեղը, ինչը մենք ունեցել ենք մեր պատմության ընթացքում, խոսքը օրինակ Լուսինե Թովմասյանի մասին է, որը բավականին մեծ վերերկների հասավ և մեր դրոշը բարձրացրեց այդ հեղինակավոր մրցույթին։ Այսինքն, գնահատականս հետևյալն է, եթե ունեն գեղեցկուհիներ, ապա մրցույթ պետք է լինի։ Հեռավոր 1996 թվական մշտական էլեկտրաէներգիա ունենալու մտքին դեռ չընտելացած մարդիկ և գեղեցկության մրցույթ անցկացնելու ցանկություն, թվում էր, թե բեմում լողազգեստով շրջող և իրենց գեղեցկությունը ցուցադրող աղջիկների պակաս ընդամենը վերջերս հացը կտրոնով գտնող հայերի համար պետք է ակնհայտ լիներ։ Սակայն Արա Երնջակյանի գլխավորությամբ մրցույթը ֆանտաստիկայի ժանրից իրականություն դարձավ և մենք պաշտոնապես
ունեցանք մեր առաջին տիտղոսակիր գեղեցկուհին Կարինե Խաչատրյանին։ Կարինե Խաչատրյանին հաջորդեցին մյուս գեղեցկուհիները։ Թվում էր, թե գտել ենք գեղեցկության մրցույթներ կազմակերպելու գաղտնիքը։ Դրանք անցկացվում էին գրեթե առանց դադարի, իսկ երբեմն մրցույթներին մասնակցում էին նույնիսկ ընտանիքի անդամներով, ինչպես դա եղավ Իրինա և Լուսինե Թովմասյանների դեպքում։ Միս Հայաստան 2001 և Միս Հայաստան 2003 տիտղոսներին արժանացած Իրինա և Լուսինե Թովմասյանները մրցույթի տարիները հիշում են ժպիտով, սակայն այդ նույն հրճվանքով չեն խոսում վերջին 2012 թվականին անցկացված մրցույթի մասին։ Հույրերի խոսքերով իրենց ժամանակ ամեն ինչ այլ էր, իսկ մրցույթն էլ իր հերթին կազմակերպված էր հավուր պատշաճի։ Ներկայիս խնդիրների պատասխանատվությունն էլ կազմակերպիչներինն է։ Այո, 10 տարի առաջ էր, 17 տարեկան էի, 2003 թվին էր, զգացողությունները, մեծ ուրախություն, բերկրանք, հպարտություն և միայն լավ հիշողություններ։ Նախ եւ առաջ ասեմ, որ մասնակցել էի շատ պատահաբար և իհարկե հաղթանակը ինձ համար շատ սենց գեղեցիկ մի իրադարձություն էր։ Առաջին հերթնախ ոչինչ չփոխեց իմ կյանքում դա։ Չփոխեց, այսինքն վատ առումով։ Միայն լավ առումով կարող եմ ասել, որ սա տվեց ինձ մեծ պատասխանատվություն և հիշողություններ, որը կմնա մինչև կյանքի վերջ։ Բնականաբար եղավ նաև մրցույթը Միս Եվրոպայում, որտեղ ես ձեռք բերեցի բազմաթիվ ընկերներ, գեղեցիկ էլի հիշողություններ։ Այս ամենը իհարկե Միս Հայաստան մրցույթի շնորհիվ էր։ Միս Հայաստան մրցույթը կազմակերպված է շատ լավ, ի դեպ ասեմ։ Սա առաջի տարին էր, երբ որ փոխվել էր կազմակերպիչը, և իրոք շատ գեղեցիկ էր, կարող է հիշեք, հա, բեմի վրա լողավազան էին պատրաստել, ասենք շատ գեղեցիկ, թե տեսարանն էր լավը, թե աղջիկներն էին լավը, թե կազմակերպչական մասը։ Նույնիսկ Միս Եվրոպայից ժյուրի ունեին, որը ոչ մի անգամ չի եղել։ Շատ լավ էր կազմակերպված նաև հաջորդ տարի, դրանից հետո եղան արդեն դադարները։ Վատ ինչ-որ բան այդ տարիների համար բնականաբար չեմ կարող ասել։ Ցավում եմ, որ ուղղակի դադարները անընդհատ ավելի շատ էին լինում, ավելի ուշուշ էինք ունենում մեր գեղեցկուհին և չէինք կարողանում ներկայացնել դրսում մեր գեղեցկուհիներին։ Ես Միս Հայաստանից հետո պետք է մեկնեի Միս Աշխարհ մասնակցելու այդ մրցույթին, բայց չգտանք ֆինանսավորող և ես այդպես էլ չմեկնեցի։ Ես սպասեցի մեկ տարի և մեկ տարուց հետո նոր ես մեկնեցի մասնակցելու Միս Եվրոպա մրցույթին։ Միգուցե դա էր լավը և ճիշտը, բայց համենայն դեպս իհարկե այն ժամանակ էլ էր լինում այդպիսի խնդիրներ, բայց թե աղջիկների այդ մեծ քանակ, ովքեր մասնակցում էին մրցույթների, և թե որակը շատ լավն էր ավելի։ Ես կարծում եմ, որ այո, Միս Հայաստան մրցույթը պետք է կայանա ամեն տարի, և ամեն տարի մենք պետք է ունենանք մեր գեղեցկուհուն։ Ինչու ոչ, մի գեղեցիկ օր շքեղ հրավարություն, հա, այդպիսի բան յուրաքանչյուր երկիրը ունի իր միսը, հա, ինչու մենք չունենանք, եթե մենք ունենք շատ գեղեցիկ աղջիկներ։ Մենք այս մրցույթի կարիքը բնականաբար ունենք և շատ ունենք, որովհետև երբ կա ազգը ներկայացնող գեղեցկուհի, շատ-շատ աղջիկներ փորձում են, և բնականաբար, եթե այդ աղջիկը իրոք կարող է լավ օրինակ ծառայել, շատ-շատ աղջիկներ միայն լավը կսովորեն, կփորձեն իրենց հետևել, հա, կփորձեն ձգտում ունենալ ինչ-որ բանի հասնելու համար։ Իսկ եթե նաև այդ աղջիկը ունենա հետագայի լավ փորձ, այս իմ օրինակի վրա չեմ ուզում բերեմ, բայց օրինակ Լուսինեն շատ լավ փորձ ունեցավ, հա, աշխատեց դրսում ամենալավ մոդելային ագենտվայի հետ, սա բոլորին կվոքևորի, կվոքեշնչի նույն աղջիկներին։ Գիտեք, այդպես որ վերցնեմ, առանց այդ հաղթանակի ես կլինեի ես թե ոչ, չեմ կարող ասել, որտեվ յուրաքանչյուր քայլ այդպես համակապակցված է, հա, իրար հետ, եթե չլիներ Միս Եվրոպան, եթե չլինեին ֆիլմերը, եթե չլիներ հեռուստատեսությունը, և այդպես շարունակ կարող եմ ասել։ Երևի թե Միս Հայաստանը ավելի կարևոր է եղել ինձ համար, որովհետև երբ որ այդ տիտղոսը դու ստանում ես, ստանձնում ես, դու հայ ես, ես ծնվել եմ այստեղ, եմ մեծացել, և այդ տիտղոսը երևի թե ավելի մեծ պարտականություն էր ինձ համար, քան գիտի Միս Եվրոպան։ Ես կարող եմ վստահ ասել, որ կան շատ գեղեցիկ աղջիկներ, մենք բոլորս էլ տեսնում ենք փողոցում շատ-շատ գեղեցկուհիներ, չունենք ուղղակի լավ մասնակիցներ, չունենք մրցույթ նույնիսկ։ Մրցույթը լինում է մի քանի տարին մեկ, որը արդեն լավ չէ։ Չէ, որ այդ նույն մասնակիցը, հա, նույն կազմակերպիչները ներկայացնում են նաև դրսում մեր գեղեցկուհիներին։ Դա էլ լավ չի, երբ որ դու մի տարի ունես գեղեցկուհի, իսկ մյուս տարի չես կարողանում ներկայացնես։ Սա էլ է արդեն անվստահություն, չէ՞, ներշնչում, ընդեղել։
վերջին տարիների մասին է ինձ թվում է խոսքը գնում, որովհետև մինչև 2003 թիվը դաթար ընդամենը 1 տարի է եղել, իսկ դրանից հետո երևի թե այո, դաթարները շատ մեծ են եւ կազմակերպչական այդ խնդիրները շատ են, որակը շատ ցածր է, այդ իսկ պատճառով երևի թե այն աղջիկներն են, ովքեր կցանկանային մասնակցեն, նայելով այդ որակը, դիտելով այդ ամենը, իրենց մեջ էլ է մարում այդ վերջին հույսը մասնակցելու։ Այո, կազմակերպիչների խնդիրն է, ինձ թվում է։ Յուրաքանչյուր գեղեցկության մրցույթ, լինի դա Miss աշխարհը, Miss Universe եւ այլ գեղեցկության մրցույթներ, պատկանում են մեկ անձի, այսինքն ունեն մեկ տեր, ով անում է գեղեցկության մրցույթի հետ այն, ինչ գտնում է ճիշտ եւ անցկացնում է այն վայրում, որտեղ որ գտնում է ճիշտ անցկացնել։ Ինչ վերաբերում է Հայաստանին, եւս մեկ անգամ կրկնում եմ, այստեղ անհատի խնդիր չէ, այստեղ մեծ թիմի աշխատանքի խնդիր է։ Պարզապես պետք է հավաքվեն բանիմաց մարդիկ, ովքեր գաղափար ունեն ոլորտից, համախմբվեն մեկ ընդհանուր գաղափարի շուրջ եւ ստեղծեն որակյալ պրոյեկտ։ Յուրաքանչյուր հարց կապված է ֆինանսի հետ, բայց պետք է զբաղվել, պրոֆեսիոնալ լինել այդ հարցում եւ ինչու ոչ, ես համոզված եմ, որ Miss Հայաստանը ներդրումներ անողներ կլինեն, կգտնվեն, միայն թե այդ հարցով զբաղվել ուղղակի ճիշտ ձևով։ Եթե որ դու պրոֆեսիոնալ մարդկանցով ես շրջապատված, ճիշտ առաջարկ է կազմվում, ճիշտ ձևով գովազդն է ներկայացվում, այնքան մանր կետեր կա, ասենց որ թվարկեմ երևի չենել վերջանա, բայց այդ ամեն ինչը ազդում է այն մարդու վրա, ով որ պետք է ֆինանսավորի, այսինքն եթե իրեն ճիշտ ձևով են ներկայացնում եւ իրոք նա վստահությամբ է լցվում, հասկանում է, որ իրոք ճիշտ է կազմակերպված այս մրցույթը եւ ունի նախադրյալներ լավ անցնելու, բնականաբար կֆինանսավորվի։ Ես վստահ եմ ուղղակի, որովհետև այնպիսի մրցույթներ են ֆինանսավորվում, այնպիսի պրոյեկտներ են ֆինանսավորվում, որ հնարավոր չի գեղեցկության մրցույթը չֆինանսավորվի։ Որպեսզի մասնակիցները հետաքրքրված լինեն մասնակցելու մրցույթին, մրցույթը պետք է ունենա բարձր հեղինակություն, իսկ այդ հեղինակությունը պետք է ձեռք բերել տարիների ընթացքում։ Կարող եմ ասել, որ ժամանակին էլ են եղել աղջիկներ, ովքեր մտածել են, ինչու մասնակցենք, չէ՞ որ մենք գեղեցիկ ենք, դա պարտադիր չէ, որ ինչ որ մեկը գնահատի եւ բարձրաձայնի, եւ այդպիսի մտածողներ կան, կլինեն եւ եղել են։ Ուղղակի նորից եմ ասում, պետք է բարձր աստիճանի վրա կազմակերպել այդ ամենը եւ այդ աղջիկների միտքն էլ համոզված եմ, որ կփոխվի, դիտելով, հասկանալով, թե ինչքան գեղեցիկ է այդ ամենը ինչ անցկացվում։ Ինչ խոսք հիշողությունների մեջ դեռ վառ են 2012 թվականին անցկացած գեղեցկության մրցույթի կամ դրա բացակայության մասին պատմող տեսանյութերը։ Եթե փորձենք վերլուծություններ անել եւ չկարչել մրցույթի մասնակիցների արտաքին տվյալներից, ապա ինտելեկտը նույնպես ցավոք սրտի չէր բերքի աշխարհը։ Կարդացած գրքի վերաբերյալ հարցերին շփոթված հայացքներ կշռվել են քաշած 1.73-ը թևավոր դարձած արտահայտություններ եւ այլ մտքի գոհարներ։ Տերևս այդ գեղեցկության մրցույթից հետո մնայուն արժեքներից մեկը համացանցային հիթ համարվող տեսանյութն էր։ Ես այսօր լսեցի, ո՞ւմ ես լսել։ Այո։ Ինչ, ոչի։ Տաբը։ Նախ ընդրում ես ո՞րը։ Հայկական։ Տիգրան Ասատրյան։ Ինչպես։ Տիգրան Ասատրյան։ Ո՞վ էր դեմ, որպեսզի գա այդ մրցույթին։ Ոչ մեկ։ Բոլոր ասեն գնան։ Այո։ Հաղթելու ես։ Չէ, հաղթանակյամը ճմեկ է։ Բայց գիտեիր, որ ասենք ո՞ը պետք է 1.70 լինի։ Այո։ Իսկ կոնը 1.65։ 67։ Չէ, դու ավելի, ստե 67-ը։ Դի ես ճիշտ ասած տանը կշռվել եմ 1.73-ը եղել, նոր։ Չէ։ Ես կսեմ ես ո՞ը։ Ո՞ը ստանը չափեցին 1.73-ը։ Այո։ Այդ տեսանյութը, որը մեծ աղմուկ բարձրացրեց, դա այն իրականությունն էր, որը որ մենք ունենք։ Այսինքն, այդտեղից պարզ դարձավ, թե ովքեր են գալիս մրցույթին մասնակցելու։ Այդտեղից պարզ դարձավ, որ մենք մեր հանրապետության մեջ ունենք երիտասարդություն, որը լիովին անկիրթ է։ 2% չի կարդացել, չգիտի իր պատմությունը, չգիտի ընդհանրապես ինչ բան է մրցույթ։ Այսինքն զրոյական, այսպես ինտելեկտով եկել է միտեղ, որտեղ որ ուզում է իրեն դրսևորել։ Ես չեմ կարծում, որ պետք չէր ցույց տալ այդ նյութը։ Ոչ, պետք էր ցույց տալ, պետք էր ցույց տալ, որովհետև շատ եւ շատ աղջիկներ կհասկանային, որ այո, եթե իրենք էլ հայտնվեին տեսախցիկի դիմաց եւ որոշակի հարցադրումներ
ստանային, կարող էին պատասխանել այդպես։ Կարող եմ ասել, որ որակը գնալով վատանում էր։ Դա փաստ է, իհարկե, բոլորս էլ տեսնում էինք, թե աղջիկների առումով, թե կազմակերպչական առումով։ Վերջի տարվա մրցույթը իհարկե ինձ համար անընդունելի էր բացարձակապես։ Ես ժյուրիում էլ էի նստած, ես չէի կարողանում ուղղակի ընտրել։ Ես հասկանում եմ, որ շատ-շատ վատ է։ Էլ չեմ ասում այն տեսանյութերի մասին, որոնք կային։ Այսինքն, երբ տեսանյութում ներկայացվում են աղջիկները, որոնք որ որոնց վրա ժողովուրդը նայում է, հա, ինչ որ սենց նույնիսկ ինչ որ սենց հումորային բան է կառուցվում արդեն, մյուսները չեն գա մասնակցելու։ Ճիշտ է ցույց տալ միայն գեղեցիկ կադրերը, հա, այսինքն օրինակ եթե աղջիկը ինչ որ սխալ բան է ասում, այդ մասը կարելի ուղղակի ցույց չտալ։ Կարելի ուղղակի ցույց տալ նրա արտաքինը։ Ես իհարկե ցավում եմ, որ ամեն առումով աղջիկները շատ շատ ինտելեկտուալ չէին, հա, եւ այլն եւ այլն։ Բայց ամեն դեպքում կարելի է շատ գեղեցիկ դամ հատուցել, որպեսզի հետագայում մյուս աղջիկները մասնակցեն եւ Թյուրին կարծիք չձևավորվի։ Այո, դիտել եմ 2012 թվականի Միս Հայաստանի այդ կազմակերպչական յուրաքանչյուր քայլը, հա, թե YouTube-ով, թե ահա որ էր։ Բայց աղջիկները մեղավոր չեն։ Մեղավոր չեն, որ ինքը խառնում է քաշը բոյի հետ։ Դա մեղավորություն չի։ Մեղավորը նա է, ով դա թույլ է տալիս, եթեր գնա եւ խայտարակի։ Ինքնի առաջինը իրենք իրենց են խայտարակում, հետո նոր աղջիկներն են խայտարակվում։ Ես կարծում եմ, որ դա ծաղրանքի հետ ոչ մի կապ չունի, եթե դու գիտես, որ քեզ հարցեր են տալիս, քեզ նկարահանում են եւ կարող է դա ցուցադրվել, դու պետք է պատրաստ լինես դրան։ Ինչու ենք տեսնում համաշխարային ինչ որ շոուներում ամեն ինչ այսպես թափանցիկ է, նույնիսկ ուղիղ եթերով է այդ ամենը տեղ ունենում, այսինքն պետք է պատրաստված լինես, եթե դու եկել ես եւ պետք է սայթակես, այո, իմացիր, որ այդ սայթակումդ կարող է աշխարհը տեսնել։ Վերջին մրցույթին գիտեք ինչ սխալ մի քիչ մտածում էր նախնական փուլերի, ուզեցին նորովի մոտենալ, այսինքն ամեն ինչ բաց լինի, բոլոր փուլերը հեռուստացույցով ցույց տան, բայց ինչքան էլ բաց լինի, ամեն ինչը պետք չէ ցույց տալ։ Եվ գիտեք, որ մեր հասարակությունը շատ կրիտիկ է մտնում ամեն ինչին, մի փոքր բան արդեն կարող են չափազանցացնել, իսկ այնտեղ իրոք կային մասնակիցներ, որոնք մի կողմից երևի ճիշտ է, որ տեսնեն ինչ մակարդակի է մեր երիտասարդությունը, այսինքն և ցածր և բարձր կան իհարկե, բայց մյուս կողմից այդպիսի միջոցառումներին պետք չէ ամեն ինչ ցույց տալ, հա, շատ բաներ պետքա կադրի հետև մնային։ Ընդհանուր մակարդակը իհարկե շատ բարձր չէր իրոք, այսինքն շատ քիչ մասնակցուիներ կային, որոնք ամեն ինչով իզուր չեն ասում, հա, որ գեղեցկության մրցույթները եւ բանալ է, բայց հոգու եւ արտաքին հարմոնիայի մեջ է, հա, այսինքն եթե տեսողական վիզուալ լավ կազմված տեսք ունեն, շատ անգամ այդ ներքինը չէր համապատասխանում եւ ընդհակառակը։ Ինչ վերաբերվում է արդար լինելուն, կոռուպացվածության այդ ասպարեզում, ես չի ասի, որ մեզ մոտ դա ինչ որ շատ տարածված է։ Ուղղակի դա արդեն կարծրատիպ է, որը միացնում են բոլոր մրցույթներին։ Նշանակություն չունի գեղեցկության, թե մասնագիտական, թե ինչ։ Այսինքն, եթե մրցույթ է, հաստատ անարդար պետք է լինի, որովհետև ինչքան մարդ, այնքան էլ կարծիք։ Շատ-շատերին կարող է թվալ, որ ընտրեցին ոչ լավագույնին եւ այլն, բայց քանի որ մեծամասամբ պարամետրերով իրանք միանման են, մեծամասամբ շատ դժվար է թված մրցույթում, ուզում է այստեղ լինի, ուզում է ուրիշ երկրում, որոշել, թե ինչից ելնելով իրենք ընտրեցին, որովհետև իրենք վերջի ֆինալային, այսինքն այդ գալա մրցույթն են նայում, գալա համերգը, բայց քանի որ մրցույթը շաբաթների ամիսների ընթացքում է գնում, բոլոր գիքսերը, այսպես ասեմ, մասնակիցների նկատի են ունենում, ոնց են իրենք պահում, ասում են, ոնց են դրսևորում, ինչ տաղանդներ ունեն, ինչ ոնց են կապակցվում ուրիշ բաների հետ, այսինքն մենայն տեսողականը չէ, եւ այդ ամեն ինչը բալերով հավաքվում է եւ վերջում շատ անգամ մարդիկ զարմանում են, թե ինչի սրան ընտրեցին, թե ոչ թե նրան, բայց դա շատ մեծ process է մասնակիցների առումով, ասեմ, քանի որ մենք մոդելային դպրոց ունենք, ես միշտ ընդհատ մեզ մոտ գալիս են շատ հետաքրքիր, գեղեցիկ, ինչ որ նոր սերունդ եւ բոյով եւ ամեն ինչով, հա, ուզում եմ ասեմ, այդ մասնակիցները կան, եթե ուզենան մասնակցեն, հիմա արդեն մակարդակից է կախված, որովհետեւ շատ աղջիկներ կրիտիկորեն են վերաբերվում, հա, եթե ամեն ինչը ունեն, մտածում են ինչքանով արժանի են իրենք մասնակցել այդ մրցույթին, եթե այդ մակարդակի վրա պետք է լինի։
ընդհանրապես բոլոր երկրներում հովանավորչությունը կա, բայց դա ինչ-որ կազմակերպություն է, հենց այդպես էլ կոչվում են միս այս երկրի կամ միս այն երկրի առանձին կազմակերպությունը, կոմերցիալ կազմակերպություն է, դա գաղտնիք չէ, բայց հովանավորչությունը անպայման կա։ Այստեղ գիտեք ինչ, ինչ-որ մենաշնոր կա այդ մրցույթի մասով, և երևի ես ինչքան որ լսել եմ, ճիշտ է, դա հաստատ չեմ կարող ասել, որ շատ շատերը չեն ուզում հովանավորություն անել, հովանավորչություն անել հենց այդ մենաշնոր ունեցողի հետ, այսպես ասել։ Ռեժիսոր Սուրեն Շահվերդյանով նաև 2012 թվականին Միս Հայաստան մրցույթի բեմադրիչն էր, ինչպես նաև միաժամանակ ժյուրիի անդամ, 2012-ի մրցույթը ստվերում թողած տեսանյութերը համարում էր ուսուցողական, քանի որ դրանց շնորհիվ ցուցադրվում էին ներկայիս երիտասարդության իրական պատկերը, այն է կարդացած գրքերի բացակայությունը և պարզունակ պատասխանները։ Իսկ բուն մրցույթի գնահատականներ տալուց ռեժիսորն ասում է, որ կազմակերպիչներին մեղադրելուց առաջ պետք է հասկանանք, որ մրցույթը նախ և առաջ մասնակիցների կարիք ունի։ Հեղինակազրկվել է, դա այսպես մի տեսակ շատ կոպիտ է ասված, հեղինակազրկում ենք մենք բոլորս և բարձրացնում ենք նույնպես մենք բոլորս, յուրաքանչյուրս։ Հարցը, որ հնչեցրեցիք, արդյոք մասնակցում են, թե ոչ այդ գեղեցկուհիները, իհարկե շատ քիչ են մասնակցում, պատճառը մեր հասարակության, մեր տարածաշրջանի մենտալիտետի հետ կապված խնդիր է, որովհետև հայ տղամարդը դժվարությամբ է թողնում իր աղջկան, իր ընկերուհուն, իր ապագա կնոջը և բեմ և այդպիսի նմանատիպ մրցույթների, մի խոսքով դեռ շատ ու շատ բարդույթներ ունենք, որ պետք է հաղթահարենք։ Ես մասնակցել եմ երկու անգամ այդ մրցույթին, որպես բեմադրող ռեժիսոր 2006 թվականին և վերջին մրցույթին 2012 թվականին։ Հետարքիր մի բան ասեմ, շատերի մոտ կարծիք կա, որ այդ մրցույթում հաղթում է այս կամ այն մարդու սիրուհին կամ հայրիկ, ով որ վճարել է, կամ ինչ-որ մի բան արդար չէ։ Վստահաբար հայտնում եմ, այդ երկու տարիներին, երբ որ ես եղել եմ, իսկապես արժանացել է այդ տիտղոսին այն ազնարությունը, ով որ եղել է ամենաամենան ընտրված, հավաքված աղջիկներից, կրկնում եմ, հավաքված աղջիկներից, որովհետև մի գուցե դահլիճում ավելի գեղեցիկ կանայքային նստած, բայց եկել էին մասնակցելու այն աղջիկները, ովքեր եկել էին մասնակցելու։ Այստեղ կարծում եմ լուրջ խնդիրներ ունենք, որպիսի մենք կարողանանք այնպիսի շահագրգռվածություն արտնացնել մասնակցուհիների աղջիկների մոտ, որպիսի յուրաքանչյուր աղջիկ, ով համարի իրեն գեղեցիկ և բարետես, կարողանա մասնակցել այդ գեղեցկության մրցույթին։ Ես ժյուրիում էի, ժյուրիու կազմում է նախընտրական փուլում 200 աղջիկանից 4-5 աղջիկն էին, որ պրիմիտիվ այն պահանջներին, որոնք որ դրված էր, հասակի և քաշի և մնացած նորմաների, նրանք չէին համապատասխանում, բայց նրանք գալիս էին բարձրակում կոշկով և ասում էին, որ մենք համապատասխանում ենք, այո, այդ 12 սանտիմետր կրունկով համապատասխանում էին, բայց երբ որ հանում էին, դեռ 7-8 սանտիմետր պետք էր, որպեսզի նրանք նորմերը անցնեին։ Մենք չէինք կարող այլ մրցույթ անցկացնել, եթե մեզ այլ մարդիկ չէին դիմել, ասում է Մամիկոն Դանիելյանը, ով 2012 թվականի Միս Հայաստան մրցույթի կազմակոմիտեի նախագահն էր, թե վերջինս մերժեց հեռուստաէկրանից մեկնաբանություններ տալու առաջարկը, սակայն ասաց, որ 4 տարի դադարից հետո մրցույթ կազմակերպելը հեշտ բան չէր, ավելին իրենց մրցույթը թեև ավելի քիչ քննադատվեց, քան նախորդ տարիներին։ Մտքի հեղինակը հավանաբար համացանցից չի օգտվում, ինչի շնորհիվ էլ սեփական անտեղյակությունը կապում է քննադատությունների բացակայության հետ։
գիտեք, վերջին մրցույթի մասին դժվար է խոսել, անկեղծ դժվար է խոսել, որովհետև երկարատև դադարից հետո կազմակերպվեց, վերջապես կազմակերպվեց Միս Հայաստան գեղեցկության մրցույթը։ Դադարը իրականում շատ երկար էր, շատ երկար տևեց, և այստեղ հենց իմ ասած բացակայություններ այդ ճիշտ ներդրումների։ Գիտեք, առաջինը, ես չեմ ուզում ոչ ոքին քննադատել, իհարկե, դա իմ գործը չի, և որպես մրցույթների կազմակերպիչ ինքս հանդիսանում եմ գեղեցկության մրցույթի կազմակերպիչ արդեն բազմից տարիներ, կարող եմ ասել, որ դա շատ անշնորհակալ գործ է և շատ դժվար է իրականում ինչ-որ մի լավ բան կազմակերպել, նամանավանդ Հայաստանում, նամանավանդ մեր պայմաններում, երբ շատ դժվար է բացատրել, թե ուր է գնում այդ գումարը, որը որ ներդրվում է։ Սակայն վերջին գեղեցկության մրցույթը Միս Հայաստանը, որ կազմակերպվել էր, առաջին թերությունը, որը ես տեսա որպես մասնագետ, ես կասեի, դա լուսավորությունն էր, որովհետև լուսավորությունից շատ բան է կախված։ Եվ լավ բեմ ունենալը, երկուսն էլ շատ կարևոր են։ Գեղեցկության մրցույթներն անհրաժեշտ են, սակայն ամբողջ մեղքը բարդել կազմակերպիչների վրա նույնիսկ սխալ է։ Ասում է միջազգային բազմաթիվ գեղեցկության մրցույթների մասնակից մոդել Մարիկա Թունյանը։ Նա խնդիրը կապում է համապատասխան ներդնողներ չունենալու հետ, իսկ որպես նաև մրցույթների կազմակերպիչ այդ աշխատանքն անվանում է անշնորհակալ։ Ինքս բազմից անգամ մասնակցել եմ գեղեցկության մրցույթների, թվով 7-ն են միջազգային գեղեցկության մրցույթները, որոնց ես եմ մասնակցել։ Եվ իհարկե անհրաժեշտ է ունենալ ազգային գեղեցկության մրցույթ, իհարկե անհրաժեշտ է ունենալ Միս Հայաստան, և այն իմ կարծիքով պետք է կազմակերպված լինի շատ լավ։ Որպես գեղեցկության մրցույթ Միս Հայաստանը պահանջում է ներդրումներ, և ներդրողները պետք է հասկանան, որ առաջին մի քանի տարիների ընթացքում ցանկացած գեղեցկության մրցույթ կազմակերպելու դեպքում չի կարելի ակնկալել եկամուտ։ Այսինքն պետք է կատարվեն ներդրումներ, պետք է, որպեսզի ունենալ լավ մրցույթ, պետք է ունենալ լավ լուսավորություն, լավ բեմ, և այդ ամենը պահանջում է ներդրում, և որպեսզի ստանալ եկամուտ հետագայում այդ ամենից, պետք է ժամանակ։ Իհարկե պետք է ընկալել մրցույթի կարևորությունը, որովհետև նույն բանն է, ինչի է անհրաժեշտ ունենալ լավ երաժիշտներ, ինչի է անհրաժեշտ ունենալ լավ թատերական գործիչներ, նույն պատճառով էլ անհրաժեշտ է ունենալ լավ գեղեցկության մրցույթ։ Իրականում ցանկացած գեղեցկության մրցույթ հետապնդում է մեկ նպատակ՝ ստեղծել մի բացահայտել անձ, ով կներկայացնի երկիրը միջազգային մրցույթի ժամանակ, այսինքն կերպար կրող, այսինքն ազգը բնորոշիչ հատկանիշներով հատկանշող մեկին։ Այս պարագայում իհարկե բուն նպատակը գեղեցկության մրցույթի, ազգային գեղեցկության մրցույթի, դա համաշխարհային բեմ դուրս գալն է և ազգը ներկայացնելն է, դա է հիմնական և բուն նպատակը։ Իսկ թե ինչքան հաճելի վարկյաններ է տալիս այդ թագը ընդունելը, իհարկե դա հաճելի է և շատերի մեծ երազանքն է, պարզապես պետք է հետևել այդ երազանքին, և պարզապես պետք է ունենալ այն գեղեցկության մրցույթը, որին, որ իրականում շատերը կուզենան մասնակցել։ 2010 թվականին մենք փորձեցինք կազմակերպել և մեծ հաջողությամբ կազմակերպեցինք Միս 7 մայրցամաք գեղեցկության մրցույթը Հայաստանում, որը Հայաստանում անցկացվեց 2 տարի, և դրանից հետո ես հասկացա, որ իրականում շատ դժվար է, որովհետև ցանկացած պրոյեկտ, երբ մենք սկսում ենք, մենք ակնկալում ենք, որ այդ պրոյեկտը պետք է լինի եկամտաբեր։ Առաջին մի քանի տարիների ընթացքում չի կարելի ակնկալել եկամուտ Միս գեղեցկության մրցույթից, լինի դա Միս Հայաստան, թե ցանկացած այլ միջազգային և ոչ միջազգային գեղեցկության մրցույթ։ Սկզբից պետք է ձեռք բերել հեղինակություն, իսկ հեղինակություն ձեռք բերելու համար անհրաժեշտ է, կրկնեմ, ներդրումներ, այդ ամենը ներդնել և նոր ստանալ արդյունք։ Նախորդ տարիների հաղթողներից շատերը նույնիսկ համեմատական չեն ցանկանում անցկացնել վերջին տարիներին անցկացվող մրցույթի միջև, իսկ այդ դեպքում ինչու են լռում նրա կազմակերպիչները, կամ ինչու են հրաժարվում հեռուստատեսային մեկնաբանություններ տալուց, ոչինչ չի փոխվի, թե հիասթափությունը շատ մեծ է։ Համենայն դեպս մեծ է ծրույցում մրցույթի համահեղինակներից մեկը մեկնաբանությունները չտալը պատճառաբանեց մրցույթի սեփական զավակի մահվան հետ համեմատելով, իսկ մրցույթի փոխտնօրեն Նարինե Սարգսյանն էլ ասաց, որ այս մրցույթն իր համար ուղղակի անցած էտապ է և որ ներկայումս դրա հետ կապված որևէ զգացողություն այլևս չի մնացել։
Մեր գործակալությունը հատուկ շարքով անդրադարձել է Միս Հայաստան մրցույթին, առաջին մրցույթին, որը անցկացվել էր Հայաստանում։ Որպես լրագրող ես հարցազրույց եմ անցկացրել մրցույթի փոխտնօրեն Նարինե Մարկարյանի հետ, ով ինձ շատ հետաքրքիր մանրամասներ պատմեց մրցույթից, թե ինչպիսի բարի մթնոլորտ է իշխել մրցույթի մասնակից աղջիկների միջև, այն մասին, որ առաջին մրցույթներ, բայց դիմումներն այնքան շատ էին աղջիկներից, որ ստիպված են եղել մի քանի փուլով ընտրություն կատարել և մի քանի 100 աղջիկներից նախընտրություն տալ 20-25 հոգու։ Եվ չնայած առաջինն էր որպես մրցույթ անցկացվում Հայաստանում, այն իր կազմակերպվածության մակարդակով աչքի ընկավ, երեկոյան զգեստներ, լողազգեստներ, աղջիկները չէին զիջում նաև իրենց ինտելեկտուալ մակարդակով, և որքանով հասկացանք նաև արխիվային լուսանկարներից, այն իր շքեղ կազմակերպվածությամբ չի զիջել մյուս տարիներին։ Ինձ թվում է ցանկացած բանի վրա, երբ որ դու աշխատում ես, այն էլ թիմային աշխատանք ես ստանում և մոտենում ես դրան պատասխանատվության բարձր զգացումով ու նվիրումով, մի փոքր ցավ ես ապրում, երբ արդեն դադարում ես զբաղվել նույն գործով, գուցե այդ հրաժարվելը հանրային հարթակներում խոսել այդ մասին, գուցե կապված է դրա հետ։ Միս Հայաստանը, որովհետև այդ կազմակերպիչների, այսպես ասած, երեխաներ, որոնք ստեղծել էին այդ մրցույթը և առաջ տարել, և գուցե հիասթափվածության ինչ-որ զգացում կա նաև իրենց մեջ։ Միս Հայաստան ազգային գործակալության նախագահ Կարեն Արիստակեսյանի հաստային մեղադրանքներ շատ են հնչում։ Շատերի պնդմամբ նա օգտվում է մրցույթի մենաշնորհային կարգավիճակից, ավելին մրցույթը տարեց-տարի դառնում է անկառավարելի և անհասկանալի։ Վերջին հաղթողին Աննա Առաքելյանին թեև խոստացել է միս աշխարհ մրցույթին մասնակցելու հնարավորություն, սակայն դրա փոխարեն վերջինս հասցրել է ճաշակել միայն Facebook-յան գրառումների և մեկնաբանությունների ողջ դառնությունը։ Իսկ ինչ վերաբերվում է Կարեն Արիստակեսյանին, նա ինչպես միշտ հավատարիմ է մնացել իր խոստմանը, բոլոր տեսակի հանդիպումներից և զանգերի շնորհիվ մեկնաբանությունը տալուց հրաժարվում էր, ասելով, որ դա սեփական նախաձեռնությամբ կանի, սակայն սպասված զանգերը մինչև օրս այդպես էլ իրականություն չեն դարձել։ Ես չեմ կարող ասել, որ Միս Հայաստանը հեղինակազրկված է, այն երբեք չի լինի հեղինակազրկված, քանի որ այն ազգային մրցույթ է։ Պարզապես ես կցանկանայի տեսնել այն շատ ավելի լավ կազմակերպված։ Ես վստահ եմ, որ կհաջողվի հաղթահարել, բնականաբար ավելի դժվար է լինելու, եթե ամեն ինչ լավ գնար ու ամեն տարի ավելի ու ավելի լավանար, շատ ավելի հեշտ էր լինելու։ Աղջիկները երազելու էին մասնակցելու մասին, ինչպես առաջ էր, բայց դա կհաղթահարեն իհարկե։ Սափոփ հանրագիտարանի հերթական թողարկումներ։ Նշենք, որ ATV հեռուստալիքն ու փոփ հանրագիտարանը միանում են մեկ ազգ մեկ հոդված նախագծին ու առաջարկում են հոդվածներ զետեղել հայերեն Վիկիպեդիայում։ Այս եւ այլ թեմաների շուրջ շարունակեք արձագանքել մեր պաշտոնական կայքում եւ բլոգում։ Մենք չենք գրաքննում։ Բաց թողած բոլոր թողարկումներն առաջարկում ենք դիտել YouTube-ի մեր պաշտոնական ալիքում, միացեք մեզ նաեւ Facebook-ում, Twitter-ում, իսկ փոփ հանրագիտարան հաշթեգը փնտրեք Instagram-ում։ Ծրագրի հետ շարունակում են համագործակցել մեր մշտական գործընկերները, ինչպես նաև hyfanat.com, asekusek.am կայքերը։ Մենք շարունակելու ենք փորփրել հայկական շոու-բիզնեսի ամենափոշոտ արխիվները և իհարկե մերկացնելու ենք աստղերին։ Առայժմ հաղորդման հետ համագործակցում է Ֆայնա խանութ սրահ, հասցե Արշակ Ունյաց 34։ Հաղորդման գործընկերն է Ագա Քանքանյան Իմիջ կենտրոնը, հասցե Իսահակյան 14, հեռախոս 56 58 95։